ողբերգական մահով մահացած հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի ամուսինը Վահե Խաչատրյանը։ Կնոջ մահից հետո երկար ժամանակ ոչ մի հրապարակում չէր անում, իսկ վերջին օրերին նա արխիվային լուսանկարները հրապարակում կնոջ հետ, սակայն որևէ մեկնաբանություն չէր թողնում լուսանկարներին կից։ Իսկ ահա այսօր քիչ անց Վահեն հրապարակել է իր և կնոջ արխիվային լուսանկարներից և գրել. «Իմ գանձ, իմ սիրտ, իմ ամեն ինչ»։ Հիշեցնենք, որ Արմինեի մահից հետո համացանցում բուրըն քննարկվում էր Արմինեի քաղցաշչային սպասումում հնչեցրած մտքերից մեկը։ Հաղորդման շրջանակներում Արմինեին հարց էր հնչել. «Ինչ կաներ, եթե հանդիպեր Աստծուն»։ Նա պատասխանել էր. «Կասեի, կարող ենք կրկնել մի հատել ու հաշիվը»։ «Անդադար վերջին տարիներին մտածում եմ. Սա է վերջ»։ «Մտածում եմ, քանի կյանք ունենք»։ «Հիշում ենք մյուս կյանքը, թե ոչ»,» ասել էր հաղորդավարուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։